Բարի երեկո հերոստատի տղաբարեկամներ, Արցախի հանրային հերոստատեսությունը շարունակում է իր աշխատանքը եւ այսօր մեծ ուրախությամբ տաղավարում դիմավորում եմ եւ ողջունում կանանց։ Այսօր մեր տաղավարում են հայ օգնության միության ատենապետու Հիկարինե Դադայանը, միության վարչական անդամներ Ռուզանա Աբրահամյանը եւ Գենիա Գալստյանը։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ ընդունեք մեր հավերը եւ այսօր մեր տաղավարում եք։ Ձեզ բոլորին իհարկե միավորում է այն հանգամանքը, որ ներկայացնում եք հայ օգնության միությունը, սակայն եթե խոսենք ընդհանրապես կանանց մասին, այս օրերին բոլորի հետ համախմբվել են նաև մարդիկ անկախ իրենց սեռից, անկախ իրենց մասնագիտությունից, եւ այս օրերին կանայք թերևս ամեն մի կին իրեն մայր է զգում, մայր այն զինվորի, որ այսօր առաջնագծում է, քանի որ նույն կերպ մենք մտահոգվում ենք այդ երիտասարդների, մեր բոլորի զավակների համար։ Ինչքանով դուք այս օրերին այդ համախմբման մի մասնիկը կազմեցիք եւ ինչպես կողմնորոշվեցիք ձեր առաքելության մեջ։ Հայ օգնության միությունը իր առաքելությունը միշտ իր բարձունքի վրա է պահում եւ աշխարհասփյուր հայ օգնության միությունը այսօր ոտնկայս է կանգնած Արցախցու կողքին բոլոր հարցերում։ Նա քաջալերող է թե ֆինանսապես, թե խոսքով, թե գործով, թե ամեն ինչով։ Եվ սրավառ վկայությունն է հենց ապրիլյան առաջին օրերին, երբ մենք արդեն սատար կանգնեցինք հայ զինվորին։ Հենց առաջին օրը հայ օգնության միությունը հայտնվեց հոսպիտալներում վիրավոր ազատամարտիկների կողքին։ Շատ այսպես ոգևորիչ էր, որ մենք տեսանք, որ վիրավոր ազատամարտիկները անգամ չեն ընկճված։ Նույնիսկ նրանք ճանաչեցին, որ մի քանի ամիս առաջ մենք փետրվարին նրանց, ուրեմն, հայրենյանց պաշտպանի օրը դիրքապահ զինվորի այցելության ծրագրով գնացինք եւ նույնիսկ իրենք էին ասում, որ Մորքուր ջան, մենք ձեզ ճանաչում ենք։ Այնքան շատ ոգևորիչ էր այդ փաստը։ Եվ նրանք էլ այդ նույն ոգևորությամբ, որ շուտով կապակինվեն ու կվերադառնան իրենց շարքերը։ Ճիշտ է, մենք մեր հայրենասիրական դաստիարակությունը մեր դպրոցներում միշտ էլ կան, բայց որ հենց զինվորը, 18-19 տարեկան զինվորը իր կաշվի վրա առաջինը զգաց ապրիլյան այդ օրերի ծանրությունը, պարզապես ու մնաց նույն ոգով։ Նույն ոգով, այո, նույն ոգով, առ այսօր էլ նույն ոգին է թևածում։ Ճիշտ է, մենք միշտ ասում ենք, որ հայի արյան մեջ է հայրենասիրությունը, դա արժանապատվություն է, կենսակերպ է, դա հենց լոկ խոսքեր չէին, իրոք դա ապացույց, վառ ապացույցը հենց ապրիլյան օրերն էին։ Իսկ հայ օգնության միությունը հենց հաջորդ օրը իսկույն եւ Հայաստանի մեր միավորը եւ կենտրոնական վարչությունը ինչով հնարավոր է օգնության, օգնություն, օգնության հետևից, անգամ տեղացի հոմուհիները էլ ինչով կարող էին։ Առաջին օրերին հենց տարահանված բնակչությանը ասեղ գցելու տեղ չկար հոմի ներսում, թե ինչ մեկը մյուսի հետևից, թե նպաստներով, թե սնունդով, թե հագուստեղենով, թե քանի անգամ ենք այցելել նրանց ապաստանած հյուրանոցները, քաջալերել խոսքերով, գրանցել, գրանցումներ կատարել, ու մինչև այսօր էլ դա կատարվում է հենց դպրոցահասակ երեխաներին եւ Թալիշի, Մադաղիսի, Մարտակերտի բնակիչներին ամեն մի երեխայի 20-10 հազարական գումար ենք հատկացնում։ Հետո բոլոր հոսպիտալները մենք այցելել ենք, հանրապետական հիվանդանոց այցելել ենք։ Այցելել ենք նաև Մարտունի շրջանի երկու երեխայի, ուրեմն, առողջության մասին եւ ֆինանսական եւ նվերներով, ինչով հնարավոր է։ Ուրեմն, այդքանը համագործակցելով եւ կառավարության առընթեր գործող հանձնաժողովին եւ սոցապին եւ նույնիսկ մեր կրթության Ստեփանակերտի բաժնի եւ ամբողջ Ղարաբաղի կրթական բաժիներին տեղեկություններ ստանալով, ընդհանրապես առանձին անհատներ դիմում են այս օրերին, բնականաբար շատերն ունեն նման կարիքները եւ իհարկե ամեն ինչ ապահովված է, սակայն կան նման նաեւ անձնական դիմումներ ձեզ օժանդակելու կամ անձնական նվիրատվություն եւ օգնություն այն խավերին, որոնք թերևս այս իրավիճակի թիրախային կողմն են դարձել։ Այո, այսօր ես էլի կասեմ, որ մեր կենտրոնական վարչությունը հատուկ գումար է ուղարկել նման նպատակներին օգտագործելու համար։ Ավելի նպատակ
Avelin patakai nerkan, aio, iev patakai nceragreri hamadzain, aranzin antanik neri oknucian nceragrera, arazna pes bazma zavak, nu nisk mezdimumen, bnakaranov, varzu bnakaran gatnelu harcum. Տարբեր հարցերով, ցանկացած տիպի տարբեր հարցերով, նույնիսկ նախադպրոցական տարիքի երեխաներին, ուրեմն էլի կրթության քաղաքապետարանի կրթության բաժնի օժանդակությամբ, մենք նրանց տեղավորեցինք նախակրթարաններում, պետական եւ ոչ պետական, տարբեր տիպի հարցերով. Ai շատերն են այս օրերին այդ տեսակետը հնչեցնում, որ իհարկե հայրենասիրական դաստիարակությունը միշտ էլ բարձր մակարդակի է եղել մեր դպրոցներում, սակայն էլի շատերի համար անակնկալ էր այս այն դիմակայությունը, որ մեր 18-20 տարեկան զինվորները ցուցաբերեցին եւ այն ոգին, որ այսօրը շարունակում է մնալ, ձեզ համար եւս սա անակնկալի բերեց եւ ինչքանով է ոգեավորիչ այսօր դա հայ կնոջ համար, հայ մոր համար։ Հայ կնոջ եւ հայ մոր համար հայրենասիրությունը Եվ այս մեծ թափը երբեք էլ անակնկալ չեն եղել։ Հայ կինը, հայ մայրը, թող ինձ ներե մնացած բոլոր ազգերը միշտ էր եղել են նահատակ, հանուն իր ընտանիքի, իր զավակների, հանուն հայ ազգի։ Եվ ասեմ, որ հոմը ստեղծել է հայ հեղափոխական դաշնակցությունը 1910 թվականին, քաջ գիտակցելով, որ մեր ազգին հայ կնոջ ջերմ սիրտն է պետք։ Ու որտեղ կա կարիքավոր, որտեղ կա վիրավոր, որբ, որտեղ կա կարիք, այնտեղ է հայ կինը, այնտեղ է հոմը։ Ապրիլյան օրերը ցույց տվեցին դա։ Առավոտից իրիկուն մենք հոմում էինք։ Առավոտից իրիկուն բոլոր բնակիչները, եւ փոքր, եւ մեծ, այնքան օգնություն բերեցին, եւ այնքան շատ եղան եկողներն ու տանողները։ Բայց սա այնքան կարևոր չէ, ինչքան մեր ջերմությունը, մեր սիրտը, ինչքան հույս ու ապավեն լինելը հայ զինվորին, մեր երիտասարդներին։ Ես ասել եմ եւ ասում եմ, այս օրերին նա, ով հուսահատվում է, ով հուսահատական խոսք է ասում, նա դավաճան է։ Այսօր առավել մենք իրավունք չունենք հուսահատվելու։ Մենք պիտի գնանք մեր ազգային իղձերի հետևից, պիտի այդ ազգային իղձերը իրականանան։ Այսօր առիթը ստեղծվել է։ Այո, այսօր առավել։ Մենք միասնական էինք միայն ապրիլի 24-ին, բայց այսօր միասնական ենք ավելի շատ։ Այս միասնականությունը մեզ պետք է։ Հայկի գենը չպիտի ոչնչանա։ Բոլորիս մեջ էլ հայկի գենն է, մեր տղաների մեջ էլ հայկի գենն է։ Մենք երբեք ագրեսոր չենք եղել։ Մենք միշտ էլ կռիվ ենք մղել, որ չոչնչանանք։ Մենք չենք ոչնչացրել եւ ոչ մի ազգի։ Մեր կռիվը ինքնա հայապահպանման համար է։ Այսօր մեր թշնամուն մենք չենք կարող ոչնչացնել, բայց պարտավոր ենք հաղթել ու կհաղթենք։ Ես այս եմ մտածում։ Եվ բոլոր ժամանակներում էլ հայ կնոջ առաքելությունը պատերազմում, պատերազմի հետագա դարիներին կարևոր է այն տարբերվել է խոհարարից, մինչև անգամ զինվոր, մինչև թիկունք տվող, թիկունք պահող կերպար, այսպես ասած։ Այս օրերին ձեր առաջ ինչպիսի կանանց կերպարներ առավել վար դարձան, առավել տպավորիչ դարձան, մանավանդ որ մենք վերապրել ենք նաև ազատամարտը 90-ականներին, որի ժամանակ ևս հայկին միշտ իր բարձունքի վրա էր, այս օրերին ևս համոզվեցինք դրանում։ Այո, հայ կինը 90-ական թվականներին տղամարդկանց կողքին էր, իրենց որդիների, իրենց հայրերի կողքին էին հայ կանայք, կամավորագրվեցին բուժքույրեր, ուղղակի օգնելու համար կամավորագրվեցին, կռվելու համար, եւ այս օրերին էլ նույնն է։ Ես ականատես եղա ապրիլի 2-ին, դաշնակցության երիտասարդական միության աղջիկները զանգեցին հոսպիտալ, տարբեր տեղեր զանգեցին եւ կամավորագրվեցին, անունները գրեցին եւ այդ 4 աղջիկ էին իմ ներկայությամբ գրեցին իրենց անունները եւ ասացին, եթե պետք լինի, նույնիսկ մինչեւ առաջնագից մենք պատրաստ ենք որպես զինվոր տղաների կողքին, որպես զինվոր, որպես բուժքույր, կար մեկը բուժքույր էր մասնագիտությամբ, ասաց նշանակություն չունի, և բուժքույր, և որպես զինվոր մենք պատրաստ ենք լինել մեր տղաների կողքին։ Դե բնականաբար իրանց չկանչեցին, մեր տղաները ուժեղ են, պատրաստ են, կամավորները նույնպես միացան իրանց, և
ամեն դեպքում աղջիկների կարիքը այս պահին զգացվում է միայն որպես բուժքում իրեր, որպես թիկունքում օգտակար եղող մեր զինվորներին։ Եվ առաջնագծից ամեն անգամ տղաները, զինվորները այն միտքն են հնչեցնում, որ եթե դուք ամուր լինեք, եթե դուք ոգով լինեք և ժպտակ ու դիմադրեք բոլոր դժվարություններին, մենք մեր գործը ավելի հանգիստ կկատարենք։ Այդ առումով ինչքանով են կանայք կարողանում այս օրերին համախմբվել, միմյանց ոգևորել ավելի շատ, քան ինչ-որտեղ նեղվել իրավիճակից, նեղվել, տարբեր, իհարկե պետք է ասենք, որ տարբեր միջավայրերում կանայք շատ են հավաքվում, շատ են զրուցում, կիսվում են իրար հետ տարբեր պատմություններով, այն ինչպես բարձր պահել այդ ոգին, ինչպես ոգևորել միմյանց։ Թեկուզ ասում ենք, կինը թույլ, սեռի ներկայացուցիչ է, բայց ոչ, կինն է, որ ամենաուժեղն է և ամեն ինչ տանում է, եթե պետք է լինում, մենք տանում ենք մեր ձեռքով, մեր սիրտը բռնում ենք, որտև այդ ամբողջ ծանրությունը նաև մեզ վրա է, կարծեմ ես Եվգենիան զոհվածի կանայք ենք և մենք հետ վիշտ ավելի լավ ենք տարել յուր ժամանակին։ Եվ երբ մենք մի կողմից նայում ենք, տեսնում ենք մեր երեխաները ինչպես պիտի մեծացնենք, մենք ակամայից ուժեղանում ենք։ Եվ այդ ուժեղությունը մեզ արդեն ոգի է տալիս ու թև-թև գնում հասնում մինչև խրամատ և զինվորին ասում, որ մենք ձեր կողքին ենք ու մենք ձեր հետևն ենք պահում, դուք կարող եք արխային առաջ շարժվեք, ձեր գործը փառքով կատարեք։ Եվ դա միշտ էլ այդպես է եղել, միշտ էլ հայ կինը կանգնած է եղել, ես չեմ պատկերացնում, որ մի կին իր երեխան կամ իր ամուսինը թողած գնացած լինի, ոչ, միշտ էլ այդ ոգին եղել է, դա հայի արյան մեջ է, դա մեր հայրենասիրությունը մարդկային առաքինությունների թագն է, դա Նժդեհը հենց այնպես չի ասել, նա ամբողջ ապրել է և նրա բոլոր խոսքերն են։ Եվ հայկինը միշտ իր աղոտքներով, իր օրհնանքներով, միշտ ամեն ինչով, թեկուզ որ գլուխը բարձրացնում, Աստծոն է խնդրում, էդ էլ մեծ նշանակություն ունի։ Եվ չեմ կարծում, յուրաքանչյուր զինվոր խրամատում ինքը դա զգում է, նույնիսկ իմ հարազատ եղբայրը, որ գերի մեջ էր ընկել, ինքը զգում էր, որ մեր տանը մայրս ինչպես էր աղոթում, ինքը միշտ ասում է, ես ասում եմ, դա զգում էի, որ այդ աղոթքը ինձ կփրկի, ու մի տարուց հետո վերջապես կարողացանք ազատել Բաքու, հա, ուզում եմ ասել, որ օրինակները շատ են, եւ պետք չէ լայն կամ մտնել, որ հայոց պատմությունը թերթում ես, հենց մեր առաջին քայլերը մենք հենց սկսել ենք պատերազմով, եկեք հիշենք Հայկեբելի պատերազմը, խոշաբի ճակատամարտը, և մենք ճակատամարտով ու մինչև վերջն էլ երևի տամեր ճակատագիրն է, ու հայը համակերպված է իր ճակատագրին։ Իսկ հայ օգնության միությունը, ես ուզեցի Ռուզանային ասեմ, որ մենք որտեղ կացավ հայ օգնության միությունը, դեղա որպես, դեղամիջոց ենք մենք, և էլի սկզբնավորվել է 10 թվականին, անցել է Եղեռնի հորձանուտով, հասել մինչև այսօր, և նույն կենսակերպին ենք, միշտ ասում ենք, Աստված կլինի մի օր, որ հայ օգնության միությունը այլ բաներով զբաղվի, այլ կարիքներ հոգա։ Ուրեմն, երբ որ մենք փետրվարին գնացինք դիրքեր, Թալիշի և Մատաղասի դիրքերը, մինչև հիմա էլ իմ աչքի առաջ են այդ տղաները, ու նրանց հարցրինք, ինչպես եք տղաններ, ասում են, մենք այսօր ավելի լավ ենք, քանի որ դուք մեր կողքին եք, և դա հենց բարեր չէին միայն։ Այո, հայ կինը միշտ մեր տղամարդու թիկունքում է, տղամարդու կողքին է, նրան ոգին ներշնչողն է։ Այո, մեր աղոթքները հասնում են մեր զավակներին։ 70 տարեկան հայ կինը Ստեփանակերտի ասում է, բա մի թուրք կնոջ շոր էր, չէ հագնեմ, նռնակը վերցնեմ ու գնամ, ասում է, տրանս պայթեցնեմ։ 92 թվականի կռիվների ժամանակ մի երկու ամսով գնացել ենք այստեղից, երեխաները փոքր էին։ Բայց հետո ասում ենք, մենք այլևս ոչ մի տեղ չենք գնալու, մենք կանգնելու ենք, մենք էլ կգնանք առաջին դիրքեր, թեկուզ մեր զավակների, մեր զինվորների համար ճաշկը պատրաստենք, նասկիները կլվանանք նրանց, կոնկնենք ինչով կարող ենք, միայն թե մեր ազատությունը վերջնական լինի։
Ai grete 20 տարի է անցել այդ նույն այն արհավիրքից, որ մենք անցանք, եւ կարծես սակայն այդ տարիները ոչինչ էին, երբ նորից թարմանում է այդ ուժը, թարմանում է նաեւ այդ կորստի ցավը շատ մայրերի մոտ, այ դուք ժամանակին նաեւ ճանապարհել եք ձեր ամուսիններին, այսօր շատ-շատ ընտանիքներում իրենց որդիներին են արդեն ուղարկում, այն ժամանակ երեխաները փոքր էին, այսօր արդեն իրենց որդիներին են ուղարկում առաջնագիծ, որտեղից է գտնում Հայկին այդքան ուժ, որպեսզի այդ կորստի ցավը իր մեջ բթացնելով նորից կարողանա դիմակայել այդ նույն տարապանքներին, քանզի իր որդին, իր եղբայրը, իր ամուսինը նորից ճակատում է։ Պատերազմական իրավիճակում առավել քան ուժեղանում է Հայկինը։ 90-ական թվականներին, երբ ամուսնուս ճակատեի ճանապարհում, նույնիսկ ընկախնի կռիվների շրջանում, ես իր հետ նույն զենքի հետ կապված նույն պարտականություններն էի կատարում։ Միասին ամբողջ շրջանի զենքը մենք հավաքեցինք մեր տանը, երբ ոմոնը շրջում էր և զենքերը, թաքցրած զենքերը գտնելու հույսով փնտրտուքներ էր անցկացնում, մենք այդ զենք պահեցինք մեր տանը, շատ տարբեր տեսակի զենքեր կային։ Ես սովորեցի շատ լավ կրակել, նույնիսկ այդ պահունակը գտակներն էի հավաքում շատ արագ և զարմացրել էի ամուսնուս, ուզում էի իրեն օգնել, ու օգնեցի, պահեցինք այնքան, մինչև որ իսկապես չգտան, ասեց, եթե մենք այս զենքը չկարողանանք փրկել, մեր ժողովրդին բոլորին կկոտորեն, կսպանեն, զենքն էլ կտանեն, մեզ մոնում է մի բան, հերթապահել, գիշերցերեք, և եթե մտնեն դարպասից, անպայման ոչնչացնել իրենց։ Մենք պահեցինք զենքը, հետո արդեն կռվի շրջանում, երբ ամենը իր զենք վերցրած կռվում էր, բնականաբար մենք տանը թիկունքում երեխաներ էինք պահում, ընտանիքի հոգսն էինք քաշում, միաժամանակ պատասխանատու էինք ընտանիքի բոլոր գործերի համար։ Իսկ այս պահին ես կասեի, որ կոնկրետ իմ պարագայում շատ ավելի դժվար է, որտեվ ես այն ժամանակ ամուսնուս էի ճանապարհել, հիմա որդուս, շատ դժվար է դա։ Այս ժամանակ ասում եմ բուժում է ցավը, բայց կա նման բան արդյոք, ինչ պետք է անել։ Չէ, Հայկինը ուժեղանում է, ճիշտ է, երբեմն մենք մի քիչ թույլ ենք, բայց մենք պիտի ուժեղ լինենք։ Ես տղայիս ասում եմ, եթե հանկարծ պետք լինի, ես էլ կգամ։ Ուրեմն իմ մեծ տղայի 30-ամյակը լրացավ, իսկ նա եղնիկներում էր։ Մտավ ուսուցչանոց, մի շոկոլադի տուփ բացեցի ու ասացի. Այսօր ես 30 տարի առաջ ես մայրացել եմ աղջիկներ, մեր ուսուցչուհիներն էին, ու մի քանի րոպե հետո տեսնենք մեր աշակերտներից մեկը, Շամիրյան Տիգրանը, մտավ ուսուցչանոց և ասում եմ, ես այդ բանաստեղծությունը նվիրում եմ ընկեր Աբրամյանի որդուն, Ջանիկ Հայրապետյանին, որը հիմա եղնիկներում է, ու սկսեց արտասանել մեր համերկրացու բանաստեղծությունը, որը վերջանում է, Աստված էլ է Ղարաբաղցի տողով, և կպահի մի կասկածի, Աստված էլ է Ղարաբաղցի։ Ես մտածում եմ, որ հերոսները ոչ միայն նրանք, որ ընկնում են մարտի դաշտում, հերոսներ սրբուհիներ են մեր Ղուլյանն էլի, մեր Արմենչուի կինը, մեր Գենյան, և բոլորը, ովքեր զավակներ են մեծացրել, դաստիարակել, և այժմ այդ զավակներն են կրվի դաշտում, այժմ այդ զավակներն են պաշտպանում այն հողը, որոնց վրա թափել է իրենց հայրերի արյունները։ Իզուր չէ, որ մեր կանաց արյուտացի մայրեր են անվանում։ Այ մենք տարբեր առիթներով շատ ենք խոսում սերունդների մասին, սերունդների դաստիարակության մասին, և ոմանք նույնիսկ նման կարծիք էին ասում, որ այս սերունդը դաստիարակվում է ընդհանրապես այլ արժեքների վրա, սակայն էլի այս օրերը ցույց տվեցին, որ գենը չի մահանում, գենը ընդամենը քնում է և ժամանակ առ ժամանակ այն արթնանում է, այ ինչի շնորհիվ, այդ սեփական օրինակի շնորհիվ, որ նրանք տեսան իրենց հայրերից, այդ մայրերի տարապանքների շնորհիվ, ինչի շնորհիվ այսօր նրանց մեջ նորից նույն ոգին արթնացավ։ Ես կարծում եմ, որ այդ տառապանքները մայրերի, իրենց հարազատների տառապանքները ևս մեծ դեր է խաղացել։ Եթե չխաղային այն թյուր կարծիքներ, որ ասում էին, եթե կռիվ լինի, այնքան էլ մեր տղաները հերոս չեն լինել, ինչպես եղան իրենց հայրերը, սխալվեցին, չէ՞։ Ուրեմն այդ տղաները ոչ միայն իրենց գենի մեջ են կրում,
aruțațin linelă, ai naiv ai tarabanc nere, irenț harazat neri, aveli ujând aveli irenț, hima irang aveli ujăven. Aveli e nu zumpai care l-ai sori hamar, mi cormiți haider, gorțărați, Harazatner gorțărați, vărejiți, aravne, irenț, zgațiune, irenț meci. Mi-us cormițele, irenc teselen, vorbiti pai carenc, menc unenac merazatuțiună, merhori văra, Aprenc azat, voci mega iravunc ciune n-am atni ai sob. Ev ait foni vara, tăganeri mod, hairina siracan, ce gitem zăctum neri iranț, aveli ujere can, menc unețelen jamanagin. Hima, ire ca aveli ujeren, aveli gitagițen, ev aveli patrastvați. Ies ca să iei în jamanag menc vor carvumeing Pocr mocr zencherov aseng în jamanaki hamahunj, hima mer yerekhanera, aynkan khelok en, vor hzor zencheri en tirapetum. Karoghanum en ashghatel drantsov, yev nuynisk yerpemun chen havanum irents oknutsyan hasats kamavornerin, vor karogh e hankarts mi ban sxalven. Irenk aveli patrastakam en. Aveli patrastvats. Կարծում եմ, որ դրան նպաստել է նաև այն, որ մեր դպրոցներում հայոց պատմություն են անցնում։ Մենք հայոց պատմություն չենք անցել, բայց այսօրվա դա չխանգարեց այն ժամանակվա, բայց այսօրվա սերունդը հայոց պատմությունն անցնում է դպրոցներում, ազգային գաղափարախոսություն, ազգային դաստիարակություն, հիմիկվա աշակերտները սովորում են ազգային դպրոցներում։ Այո, ազգային դպրոցներում, բայց գիտեք ինչ, ռուսական դպրոց հավատացներն էլ պակաս չեն կրվել, պակաս հայրենասերներ չեն եղել։ Չէ, ազգային դպրոցը ազգային ծրագրերին, պետական խորհրդանիշներին, որ ամեն երկու շաբթի մեր աշակերտները հենց իրենց բերանով են երգում պետական հիմնը, հաջորդ երեք շաբթի օրը հիմնում են դպրոցի հիմնը, որ մեր դպրոցը կրում է Աշոտ Ղուլյանի անունը, հենց այդ երգն էլ երգում են, որից հետո արդեն մարմնամարզություն են անում։ Հետո շատ մեծ տեղ է տված ռազմահայրենասիրական դաստիարակությունը դպրոցում, տարբեր միջոցառումները, տարբեր տիպի հայրենասիրական միջոցառումները, օրացույցային օրերի միջոցառումները և ընդհանրապես ձեր ասած հայոց պատմության բոլոր դասերը։ Այո, ես ոչ միայն հայոց պատմության, հայ գրականության, դե առավելապես հայոց պատմության, երբ մենք անցնում ենք այնպիսի թեմաներ, որ կրվի դաշտ է, մարտադաշտ է, երեխաների ոգևորությունը ուրիշ է լինում։ Իսկ որ տնտեսական թեմաներ ենք ածում, արդեն դեղ ոգին կարծես այն չի։ Հետո դասեր կա, որ ներկայացնում ես երեխաները, ասում են, կարծես մենք այնտեղ էինք։ Մեկ էլ նայում ես, տեսնում ոգևորված են։ Հետո շատ մեծ դաստիարակությունը էքսկուրսիաները, ճանաչել երկիրը, ճանաչելությունը։ Իմ դասարաններս ես միշտ էքսկուրսիաներ տարիների վեր տանում էի։ Մի անգամ, որ առաջին անգամ Տիգրանակերտը այդ տարիներին, մի քանի տարի առաջ էր, որ արդեն գնում ենք էքսկուրսիա, այն որ բարձրացին Սպիտակ վանքը եւ այնտեղից ամբողջ ջրաբերդին մելիքությունն էր երևում, աշակերտները ասում են, «Այ, ընկեր դադան, ասում, հիմա սա հայրենասիրությունն է, այլ ինչպես կարելի է երկիրը սիրել»։ Ընդդեղից մի ուրիշ տեսարան է, էլի, ամբողջ են նախկին թուրքերը, ադրբեջանցիները հենց այդ գյուղերում էին ապրում, որը զուտ հայկական տարածքներ է, ջրաբերդի մելիքությունը։ Ես անունները անգիր գիտեմ, որովհետև յուր ժամանակին նաև Գիչանգազանչի դպրոցում էի աշխատում և հաճախակի ոտով էի գնում Մարտակերտ և այդ ամբողջ գյուղերով էի անցնում այդ բոլորը, բայց չեմ ուզում այդ անուններով թվարկել, որտեղ դրանք թուրքական հնչեղությամբ հայկական տարածքներ։ Հիմա թուրքը 70 տարի եկա, վերցրեց մեր տարածքները, հիմա ուզում է ասի, որ դա մերն է, բայց 70 տարին պատմության մեջ դա հեչ ոչ մի նշանակություն չունի։ Եվ այս օրերն է նորից եկան ապացուցելու, որ այն պայքարը, որ արդարացի է, ճշմարիտ է, ի վերուստ նաև իր հովանավորն ունի և դիմակայում այն բոլոր ժամանակակից զենքերին, որ այսօր ունի մեր թշնամին, և սակայն սրանք հակադրվել երբեք չեն կարող, եթե կա ճշմարտացի, արդարացի պայքար սեփական հողի համար, պայքար քո տան, քո ազգի, քո մշակույթի համար։ Գիտեք ինչ, որտեղ էլ զենքը միշտ չէ, որ շատ կարևոր է ռազմիդաշտում, ամենից շատ, ասում եմ, մենք ունենք մի զենք, որ երբեք չի ժանգոտվում, չի հնանում մեր պահեստում, դա մեր ոգին է, հայի ոգին, որ ոչ մի ազգ չունի, ես կարող եմ ասել, որ ոչ մի, առավելապես մեր թշնամին դա չունի։
Այնքան զենքի տեսակներ ապրիլյան առաջին օրերին օգտագործեց, ինչ ստացվեց, կարողացավ առաջ գալ, երբ խրամատում կանգնած 18-19 տարեկան զինվորն է վիրավորում կամ զոհվում, կարողացան, ոչ։ Մեր ամբողջ հայությունը պիտի համաշխարհային հայկական կապիտալ ստեղծի։ Մեր տնտեսության զարգացման համար, ռազմական տնտեսության զարգացման համար, ամեն ինչի համար այդ կապիտալը պիտի ստեղծվի, համազգային ուժերով պիտի ստեղծվի։ Եվ այդ քայլերն արդեն կատարվում են, իհարկե։ Այդ քայլերը պիտի կատարվեն։ Մեր ամբողջ մտավոր ներուժը այդ ուղղությամբ պիտի կենտրոնանա։ Եթե մեր ռազմական արդյունաբերություն ունենայինք այսօր, ժամանակակից զենքեր ունենայինք, մեր զոհերը ավելի քիչ կլինեին։ Այո, ոչինչ ոչինչ հայի միասնությունը։ Այո, միասնականությունը ապրիլյան օրերին, այո, նորից շեշտվեց Չարենցյան այս միտքը, ով հայ ժողովուրդ, քո միակ ուժը, քո հավաքական ուժի մեջ։ Այո, եւ դա եւ բայց համաշխարհային հայկական կապիտալներ։ Դա էլի ապացուցվեց։ Ուրեմն Հայաստան, Սփյուռք, Արցախ։ Ուրեմն միասնական լինել ոչ միայն ծանր օրերին, միասնական պիտի լինենք նաև մնացած բոլոր օրերին։ Եթե դրական զգացմունքների ոլորտում էլ հայերը միասնական լինեն, երևի թե ոչ մեկը չի կարող հաղթել։ Այո, այս խնդիրները վերականգնել են եւ այս խնդիրները լուծելի են իհարկե ժամանակի ընթացքում, միայն կորչում են այն կյանքերը եւ չեն վերականգնում այն ճակատագրերը, որ արդեն այս օրերի ընթացքում զոհվեցին տղաները նորից, որթեկորույս մայրեր ունեցանք, եւ ուզում եմ նաեւ կանանցից հարցնել, ովքեր իրենց ամուսիններին են կորցրել, ինչպես ոգևորել, ինչպես ուժը տալ այն կանանց, ովքեր այս օրերի ընթացքում կորցրեցին իրենց ամուսիններին, ովքեր միշտ մտածում են, որ դժբախտությունը կգա ու կողքով կանցնի, քանի օջախ այս օրերի ընթացքում նաեւ կորցրեց իրենց ամուսիններին, կորցրեց իրենց տղամարդկանց։ Այ դուք որպես կանայք, ովքեր անցել եք այս ժամանակահատվածը, այս փորձությունը, տարապել իհարկե մեծացրել երեխաների ինքնուրույն որոշում կայացնել ամբողջ ընտանիքի փոխարեն, ինչպես նրանք անցնեն այս շրջանը։ Ճիշտ ասած, խորուր տալով այնքան էլ հեշտ չէ այդ վիճակից դուրս գալ, իսկ թվում է նման կանայք իրենք ինքները գտնում են այդ ուժը, ինչ որ ներքին ուժ է գալիս երեխաների հետ կապված, պատասխանատվության, ընտանիքի առաջ պատասխանատվության հետ կապված, այդ ներքին ուժը տալիս է այն թևերը, որ իրենք պետք է պահեն, մեծացնեն երեխաներին, միայն թե ազատագրված հողի վրա, միայն թե օտարը չգա մեր երեխաներին գերի սպանի։ Մենք ունենանք մեր հայրենիքը, ապրենք մեր հողի վրա, եւ ոչ մեկը իրավունք չունենա մոտիկանա մեր հողերին։ Իսկ թվում է կանայք իրենք իրենց մեջ գտնելու են այդ ուժը։ Ժամանակին ինձ էլ թվում էր, թե ես չեմ գտնի այդ ուժը։ Շատ դժվար էր սկզբից, հետո Աստված տվեց այդ ուժը ինձ, տվեց այն թևերը, Աստված ավելի լավ գիտի, տալիս է մեկ ուրիշ բան, այնպես որ մեր կանայք ուժեղ են, ես վստահ եմ, ամենքը մի բան կգտնի։ Իսկ ես էլ կասեի, որ ծնողի համար ամենամեծ դժբախտությունը աննամուծ զավակ ունենալու։ Իսկ եթե այդ ծնողի զավակը զոհվել է հանուն հայրենիքի, նա սովորական մեռել չէ, նա արդեն սուրբ նահատակ է։ Հերոսները ծննդյան օր ունեն, մահվանօր չունեն, հետո նրանք միանում են այն սրբերի աստղաբույլին։ Խորուր տալը հեշտ է, բայց ես ուղղակի կասեի, որ հպարտ եղեք, որ ձեր զավակները աննամուշ չեն եղել։ Եվ հիշեք դուշման Վարդանի մոր խոսքը. «Ինձ մի խղճացեք, ես հերոսի մայր եմ, ես հպարտ եմ, որ հերոսի մայր եմ»։ Նայել է մենակ զավակ մեծացրել ու հայրենիքին տվել։ Բոլոր զոհվածները հերոսաբար են զոհում։ Եթե առաջնագծում ես, ուրեմն կյանքդ նվիրում ես հայրենիքին, դա հենց ինքը հերոսական քայլ ես կատարում։ Իսկ քո թիկունքում քո կեսը արդեն պարտավոր է շարունակել այն չիրականացված կիսատ գործը, որ դու թողել ես։ Ու մեր կանայք հերոսաբար են այդ հարցերում։ Միայն այն ասեմ, որ կոնկրետ մենք 6000 զոհ տվեցինք, բայց մենք որբանոց չունեցանք։
այդպես է։ Եվ դրա վառը պատույցն է։ Մեր մայրերը հերոսներ են։ Այո, որ մեր մայրերը մեր կանայք հերոսներ են։ Ոչ մեկը իր զավակի մենակ չթողեց։ Այո, ոչ մեկը իր զավակի մենակ չթողեց։ Իսկ եթե այնպես է ստացվել, որ երկողմանի է զոհվել եւ հայրը եւ մայրը, անպայման տատիկներն են բայել։ Էդ էլ հայ կնոջ կերպարնա։ Ուրեմն այս հողը իրոք ծնել է հերոս ժողովուրդ։ Ես կասեի, թե տղամարդկանց, թե կանանց։ Եվ մենք այս օրերին նաև առիթ ենք ունեցել վերաիմաստավորելու, վերաարժևորելու այն ամենը, ինչ կատարվում է մեր շուրջը։ Դա լինի սովորական ամեն մեկի աշխատանքը իր ոլորտում։ Ըստ ձեզ, բաժանվել է ամեն ինչ Արցախում, Հայաստանում, մինչև ապրիլյան այս իրադարձությունները և ապրիլյան իրադարձություններից հետո։ Եվ որն է մեր առաքելությունը, մեզ այն յուրաքանչյուրիս առաքելությունը, անել այնպես, որպեսի այդ զոհերի պատիվը բարձր պահենք մեր աշխատանքով, մեր կյանքով, մեր վարքով։ Ամեն մարդ իր գործը կատարի ազնվորեն։ Աշոտ Բեկորն ինչ է ասել։ Հայրենասիրությունն այն է, երբ քո գործը շատ լավ ես կատարում։ Դա պիտի անենք։ Ոչ թե խոսքով, այլ գործով։ Գործով, այո։ Այո, ոչ թե կենացներում, այլ իրական կյանքում։ Այո, զորաբար մենք, որ մեծ սեղան ենք նստում, առաջինը խաղաղության կենացն ենք խմում, հետո էլ զոհվածների կենացն ենք խմում, նույնիսկ վիրավորների կենացն ենք խմում։ Դա հենց լոկ այնպես չէ, դա խոսք է, որը վերածվել գործի, որի վառ ապացույցը հենց ապրիլյան օրերն էին։ Ուրեմն նշանակում է, մեր ժողովուրդը գործնական ժողովուրդ է, մեր ժողովուրդը կենսական ժողովուրդ է։ Մենք այն ժողովուրդը, որ չի ուզում մեռնի, երբեք չի մեռնի։ Անատոլ Ֆրանսի խոսքերն եմ ասում։ Երևի օտարներն են մեզ ուսումնասիրել են, եւ օտար մտածողներն էլ հայի մասին շատ դրական բացատրություններ ունեն, եւ սա հենց այնպես չի։ Ուրեմն մենք ազգովին ենք կանգնած, ազգովին ենք գործում, ազգովին ենք քաջալերում, եւ թով խրամատը լոկ խրամատ չլինի, սահման չլինի, այ հենց մեր տունը ընտերից է սկսվում։ Եվ հենց այդ տղաներն էլ այդպես էլ ապացուցեցին, որ նույնիսկ մի սանտիմետր անգամ չեն թողնի, որ իրենց ամեն մեկի խրամատը իր ամեն մեկի օջախն էր համարվում։ Եվ նույնիսկ անընդհատ նշում են, որ եթե մենք գոնե մի սանտիմետր հետ գնայինք, մեր ընկերները վտանգի տակ կլինեին, եւ այս միասնության, այս միասին օջախի այնպիսի հասիբով մոտիկացան, որ առաջին գծի սահմանի առաջին գիծը չեր ուզում փոխադրվի երկրորդ գծին։ Զովում էին հենց առաջին գծում։ Եվ կարծում եմ, որ սա արդեն բարերը ավելորդ են նկարագրելու համար։ Գուցե թե ինչ որտեղ մենք էլ զարմանքով զարմացինք, որ նման որդիներ ունենք, նման հայրենասեր սերունդ ունենք։ Այո, շատ հաճախ դպրոցում, որ չարություն են անում տղաները, մենք միշտ ասում ենք, որ այն երեխան է ավելի հայրենասեր, ավելի պատասխանատու, պարտաճանաչ, երբ, այո, լավ զինվոր լինում, որ նույնիսկ մի քիչ վատա սովորում, կամ չարաճճի է լինում։ Իսկ ես ընդհանրապես տղաներին երկու չեմ դնում։ Ես էլ չեմ դնում։ Տղաներին երկու չեմ դնում։ Ընդհանրապես ես երկու չեմ դնում, որ տղաներին զինվոր են դառնալու, հրաշալի զինվոր են դառնալու։ Իսկ աղջիկները պարտավոր են շատ լավ սովորել, շատ խելացի լինել, որովհետև տղա մկրտել կնշանակի մարդ մկրտել, աղջիկ մկրտել կնշանակի ազգ մկրտել։ Մեր արևմտահայ նշանավոր գործիչներից մեկն է ասել։ Գենիա, դուք ինչու՞ եք տեսնում այն բանաձևը, որ պետք է մեզանից յուրաքանչյուրը ճիշտ հետևի դրան, որպեսզի բարձր պահենք բոլոր դրանց պատիվը, ովքեր նվիրել են իրենց կյանքը այս մեր ազատության, մեր անկախության, մեր անվտանգության համար, մեր այսօրվա խաղաղ կյանքի, ու համոզված ենք, որ հետագա նաև բարորության համար։ Իսկ թվում է յուրաքանչյուրը իր բնակավարում, իր ընտանիքում, իր ընկերական շրջապատում, իր աշխատանքային բնակավարում, եթե պարտականությունները կատարի լիարժեք, չթերանա ոչ մի հարցում, կյանքը իր հունով կգնա։ Մենք վատ չենք հսկա նրա համար, ինչ չենք արել կամ պիտի անեինք այնպես, բայց ճիշտ չենք արել։ Յուրաքանչյուրս հոգով պետք է ազնվորեն մոտենանք,
ցանկացած իրավիճակի։ Պետք է այնպես անենք, որ մենք ինքներս ուրիշների մոտ չէ, մենք ինքներս վատ չզգանք, մեր խղճի առաջ մենք վատ չզգանք, որ այնպես չապրեցինք, որ մեր տղաների գործը իզուր անցնի։ Այնպես պետք է անենք, որ իզուր չանցնի, որ ամեն ինչ գնա իր հունով, կյանքը, ընտանիքները, երեխաները մեծանան եւ երկիրը, կարեւորը երկիրը բարգավաճի, երկիրը հզորանա։ Եվ այդ հզորացումը, կարծում եմ, բոլորից է կախված։ Ամենապատասխանատու մարդկանցից, ոչ թե փոքր երեխան, յուրաքանչյուրը իր պարտականությունը կատարի։ Նաև չունենք բողոքական, քանի որ այս օրերին նաև ինչ որտեղ մենք սկսում ենք դժգոհել մեր փոքրիկ թերացումներից տարբեր ոլորտներում, ինչու այսպես չեղավ, եթե կարել էր այլ կերպ լիներ, նաև այս ցանր ժամանակաշրջանում չունենք բողոքական, փորձենք ամեն մեկս ինչ որ բանով օգտակար լինել եւ դրանով իսկ ավելի կատարյալ դարձնել այն գործը, որ մենք անում ենք։ Մենք պիտի պահպանենք մեր սրբությունները, մեր զինվորին, մեր բանակը, մեր պետականությունը, ամենակարևորը։ Ամենից կարևորը, մեր սերնդի մեջ մենք միշտ պիտի դաստիարակենք պետական մտածելակերպ։ Ապրել քողողում, սովորական, շենացնել քողողը, ապրեցնել, բարգավաճել, զարգացնել։ Այս է մեր բանաձևը։ Ես կարծում եմ, որ այս օրերին եւս մի թերություն կար, որ չպիտի լիներ։ Մարդիկ տարբեր լրատվամիջոցներով, Facebook, սոցիալական ցանցով եւ այլը, ավելի շատ որոշ մարդիկ մտնում էին բողոքական կերպարի մեջ, սկսում էին ասել, այս մեկը որ էսպես չաներ, սենց չէր լինի, այս մեկը սենց չաներ։ Իսկ թվում է, բողոքելը որևէ մեկից, բամբասելը գործին չի օգնում։ Թեկուզ լրագրողական շրջապատում, լրատվամիջոցներում էլի կային մարդիկ, ովքեր սխալ գործընթացի մեջ էին, չի կարելի այդպես։ Կարելի է ուղղակի ապրել ճիշտ, կատարել յուրաքանչյուրը կատարի իր պարտականությունը, եթե ես այս պահին ունեմ պարտականություն ընտանիքիս հանդեպ, մի քիչ էլ դրան ավելացնում եմ, ժամանակ եմ գտնում, հոմի աղջիկների հետ գնում ենք, վիրավորներին ենք տեսնում, հետաքրքրվում ենք շրջանից, մարտակետի շրջանից, այստեղ հանգրվանած ընտանիքներին, դա իսկական գործ է։ Իսկ նստել ուղակի այստեղից այնտեղից բամբասել եւ ասել, ոչ մեկը իր գործը լավ չի կատարում, դա սխալ է։ Յուրաքանչյուր իր անձնական օրինակով պետք է ցույց տա, որ մենք կհասնենք ինչ որ բանի, կամ ամենալավին կհասնենք մեզնից կախվածը անելով։ Դե ինչ, շնորհակալություն ձեզ, կարծում եմ այս հորդորները, պատգամը, խոսքը, օրհնանքը, կնոջ ուժը ուշ տվեցին նաև մեր բոլոր հեռուստադիտողներին, թե որթե կորույս կանանց, թե տարբեր տարապանքների ու դժվարությունների միջով անցնող մեր հայրենակիցներին, ու նաև ոգևորություն տվեցին ամենակարևորը մեր զինվորներին, որ դեռ գործ ունեն անելու, դեռ ամուր պիտի պահեն մեր սահմանները։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ, շարունակեք հետևել նաև Արցախի հանրային հեռուստատեսության հաղորդումներին, մենք կհանդիպենք։